Չէ, գանձմանի Այնուհանդերձը։ Այնուհանդերձը ցուցահանդես են գալիս։ Հայաստանի ու Ռուսաստանի դեսպանը հայտարարել է, որ Հայաստանի ու Ռուսաստանի միջև զենքի գործարկի շուրջ նորոշ բանակցություններ են ցե դուք այս մասով ինչ կարող եք ասել։ Դա իրականության համապատասխանում է։ Չեմ բացառում։ Ինչ օրակարգով է, ինչ։ Չեմ կարող ես դրա մասին, համ զենքի մասին եք հարցնում, համ ասում եք, որ նոր ա եղել, համ ուզում եք հիմա ես դες այն սախ պատմեմ։ Պարզապես է։ Գողուց է պայմանավորվածությունը։ Դա ընդհանուր քննարկում է, որի մեջ բոլոր ճակերտավոր խնդիրները կարող են ներառված լինել, այնպես որ սպասեք, նա տեսնենք ինչա, հա, նոր։ Պարզապես ուշագրել, որ հակառուսական այս ֆոնին մենք հանկարծ իմանում ենք, որ ռազմատեխնիկական նոր համաձայնագրեր են քննարկվում, Պասմոնյան։ Ստացվում է, որ այնքան էլ ում մոտ է հակառուսական ֆոն։ Ներողություն եմ խնդրում, բայց կարծում եմ այդ նախ հակառուսականություն բառը սխալ է ասված, որովհետև հայ ժողովուրդը եւ ռուս ժողովուրդը բարեկամ ժողովուրդներ են, եւ ժողովուրդների մասին չի կարելի նման բան ասել, եւ Հայաստանում հակառուսական բան չկա, կա հակակրանք այն քաղաքականության նկատմամբ, այն քայլերի նկատմամբ, որոնք վերջի տարիների ընթացքում իրականացվել են, բայց խնդրում եմ դա չվերածենք այն հակառուսական ֆոնի։ Էլ չեմ ասում, որ բազմաթիվ լրատվամիջոցներ նաև նույնպես այդ ձեր ասած տրամադրություններով աչքի են ընկնում։ Հաջորդ տարի Հայաստանը կստանձնի Եվրասիական տնտեսականության նախագահությունը, դեսպաններ հայտարարել։ Չեմ բացառում, որովհետև այդ համագործակցության շնորհիվ նաև մեր տնտեսությունը աճ է ապահովում, եւ կարծում եմ, որ ճիշտ որոշում կընդունի կառավարությունը, եթե որոշեն, որ Պարզմանյան, կներեք, խոսք այդ 400 միլիոն դոլարի զենքերի մատակարարման մասին է, թե՞ ցուցակնել տամ։ Ա պարզապես այս դուք եք հրապարակել։ Չգիտեմ, չգիտեմ։ Պարզմանյան, հավ քարտուղարն է։ Տեսախցիկը փակում է։ Հավ քարտուղարն է եկել Հայաստանում։ Հայաստանում է եւ փաստաթղթեր է բերել, այդ փաստաթղթերը ստորագրվելու են, որոնք ես տեղյակ չեմ, ինչ փաստաթղթերի մասին են խոսքը։ Տեղյակ չեմ, պետք է տեսնեմ, պետք է տեսնեմ։ Ամենայն դեպս մենք որևիցե ձևով տորպեդա հարելու գործնեությունը նպատակ ունենք, այն պարագայում, երբ որ դա կհակասի Հայաստանի Հանրապետության շահերին, ոչ չեն ստորագրվի, եւ դրա օրինակները եղել են։ Իսկ Փաշինյանը կմեկնի դեկտեմբերի։ Չհասկացա։ Փաշինյանը դեկտեմբերի վերջին կմեկնի ապա։ Չգիտեմ, գրա վարչապետի գրասենյակի հետ։ Իսկ այդ քննարկումները զենքի շուրջ որ փուլում են սկսվել, որովհետեւ Ռուսաստանը հրաժարվում է զենք վաճառել Հայաստանի։ Ես կարծում եմ, որ բացի հրաժարվելուց նաև երևի չէր կարողանում, ու վստահել չեմ, որ մենք մինչև վերջ կարող ենք ասել, որ կունենանք այն, ինչ որ կբանակցենք, կապրենք, կտեսնենք։ Եվ որ փուլում է սկսվել բանակցությունները։ Չգիտեմ ինչ ես հարցում, նաև չեմ հասկանում, որ գործարքի շուրջ բանակցությունները որ փուլում են սկսվել։ Չեմ հասկանում, անկեղծ չեմ հասկանում, ինչի որ փուլում։ Վերս սկսվել նկատի ունի երևի։ Ինչ մշտապես այդ խոսակցությունները եղել են, որտեվ ասել ենք, բա մենք գումար ենք փոխանցել, պետք է սատարի, նաև գիտեք, որ մեր զինանոցում կան ինչ-որ բաներ, որոնք որ սպասարկման առումով նաև ռուսական կողմը պետք է զբաղվի եւ պարտավորություններ ունի, այդ խոսակցությունները մշտապես եղել են, այսինքն այնպես չի, որ ինքը նորից վերսկսվել է, այդ խոսակցությունները մշտապես եղել են, բայց դա չի նշանակում, որ մենք մեր այլ գործընկերների հետ, թող վերջացնեմ էլի խոսքս, դա չի նշանակում, որ մենք այլ գործընկերների հետ այդ համագործակցությունը, որը որ արդեն ունենք, չենք շարունակելու։ Դեսպանը նոր համագործակցություն։ Ես չգիտեմ, ես դեսպանի հետ վերջին անգամ երևի մի 8 ամիս առաջ եմ շփվել, ես չեմ պատրաստվում նաև իրեն մեկնաբանել որևիցե ձևով, դա իմ գործը չէ։ Պարոն Սիմոնյան, Լուսինեն, տնանք ինչ ասում, հարաբարակ թերթի, խնդրեմ Լուսինե ջան, հարցրեք։ Եկեք, մոտ ճանապարհ տվեք Լուսինեին, թող մոտենա։ Ինչո՞վ եք այդ։ Մի րոպե, սերս Լուսինեի նկատմամբ։ Զսպած լրագրողներին, զուսպ լրագրողներին սիրում եմ։ Փոխադարձ չեմ կարող նույնը։ Հա, արել էի միջև։ Ես գիտեմ, որ մեր սերը փոխադարձ չի եւ փառք Աստծո, ասեք, լսում եմ։ Պարոն Սիմոնյան, դեսքան ասել է, որ նաեւ երկու երկրների միջև ռազմատեխնիկական համագործակցության մասով գրեթե բոլոր պայմանագրերը կատարվել են որակով եւ ժամանակին։ Հիմա դուք պարտավորությունների մասին եք խոսում, ինքն է խեղաթում, թե Հայաստանը։
Ես կարծում եմ, որ հարցը կորեկտ չի եւ իմ պատասխանը կարող է այլ ավելի ոչ կորեկտ լինի, դա ավելի չեմ պատասխանի այդ հարցին։ Պարոն վարչապետը ասում է, որ կապքը կարելի է նվիրել։ Դե ասել ենք ներողություն, բարձրացան ասել ենք դրա մասին, որ եղել է իրավիճակ, երբ որ գումարը փոխանցվել է եւ զենքին շատ երկար սպասել ենք, եւ դա եղել է ամենա մեր համար բան ժամանակահատվածում, դրա մասին բարձր խոսացվել է։ Հիմա ներողություն եմ խնդրում, բայց տենց տպավորություն կա, որ որոշ գործընկերներ ինձ թվում է, որ իրանք եթե հաճախ մի բան ասեն, օրինակ ասեմ, որ այ Հայաստանը որ ճանաչեց Արցախը Ադրբեջան, այդ ժամանակ մենք դա իրականություն կդառնա, ոչ դա իրականություն չի դառնա, եւ Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն իշխանության ներկայացուցիչ է, Հայաստանի ժողովուրդը, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ամբողջ իրականությունը գիտի, ու ինչքան էլ ուզում են նույն բանը կրկնեն, մեկը իրականությունը դրանից չի փոխվելու։ Պարոն Սիմոնյան, կարող է իրանց մոտ ինչ որ բան փոխվի, իրանց մեդիա դաշտում ինչ որ բան փոխվի, բայց չեմ կարծում, որ Հայաստանում կարելի է վարչապետը ասում է, որ այստեղ չգնակ մեկնամ Լուսինե, իմ սիրած Լուսինե, ինչ ասում։ Դա տենց չի, դա չի համապատասխանում իրականությանը, կորեկտ պատասխան։ Նարեկ ջան, ինչով եք զբաղված դուք այստեղ։ Կարամ տարհարցանք։ Չէ, լավ հարց չեք տալիս։ Ասո, վարչապետը ասում է, որ պարտքը կարելի է նվազեցնել Ռուսաստանի, եթե զենքը չտան, մի ոպե։ Հիմա այդպիսի խոսակցություն կա այդ բանակցություններում, եթե չեն մատակարարում համապատասխան զենքը, խոսեն այդ բանը։ Տեղեկ չեմ, չգիտեմ։ Ես, տեսեք, իմ պաշտոնի բերումով, ես քաղաքական առումով ինչ որ բաների տեղյակ եմ եւ հիմնական հարցերին, քննարկումներին մասնակցում եմ, բայց պայմանագրերի մանրամասներին, քննարկումներին, թե որ փուլում ինչ արինում, նման դեպքեր։ Ինչպես է գոյացնում, ինչ բղա։ Ներողություն, դուք ինձ հարցնում եք, ասում եք հնարավոր է, որ փոխակերպվի։ Ես ասում եմ, որ ես այդ բանակցությունների մանրամասներին տեղյակ չեմ։ Պարոն Սիմոնյան, Հաջիևը նշել է, որ սահմանների սահմանազատման հարցը պետք է տարանջատվի խաղաղության պայմանագրից, առանձին արվի։ Դուք ինչ կարծիք ունեք, Հայաստանը ինչ դիտարկումներ ունի այս առումով։ Ես կարծում եմ, որ մենք կարող ենք դիտարկել նման գործելավոչ, որովհետև դա ժամանակային առումով կարող է շատ ավելի երկար տևի եւ կարող են նույնիսկ տարիներ տևել։ Եթե գիտեք ինչ, իրական խաղաղության գնացող երկիրը որևիցե խոչընդոտ չի տեսնի նման բաների մեջ, իմ կարծիքով, եւ կարծում եմ, որ այո, ինչ որ հարցեր ֆիքսելուց հետո կարող ենք այդ խաղաղության պայմանագիրը կնքելուց հետո հասարակություններին խաղաղության մտնոլորտում եւ խաղաղության բերելուց հետո, այո, կարող է նաեւ նման բան լինել, բայց դա իմ կարծիքն է, հանկարծ խնդրում եմ, սա ընդհանրական կարծիք չհամարի։ Դա հետագայում չի կարող դառնալ նոր խնդիրների առարկա, այսինքն։ Գիտեք ինչ, եթե մարդը, եթե պետությունը գնում է խաղաղության, կարելի է 3 հատ խաղաղության պայմանագիր կնքել եւ 3 ժամ հետո հարցակվել մեկը մյուսի վրա։ Դա քաղաքական կամքի մասին է խոսում։ Իսկ սահմանազատման, սահմանագծման process-ը կարող է իրոք շատ երկար տևել, հա՞։ Մասնավորապես, ասենք օրինակ դեպքեր ունենք, որ 5-6 տարի է տևում մեկ Վրաստանի հետ սահմանագծումը եւ այլն։ Այո, չեմ բացառում, որ նման տարբերակ կարող է Հայաստանի համար ընդունելի լինել։ Գներեք մեկ ճշտ պարոն Սիմոնյան, երբ որ Հայաստանը Ռուսաստանի դեսպանն ասում է, որ ռազմատեխնիկական համագործակցության նոր համաձայնագրեր են քննարկում, սրանով ի՞նչ նկատի ունի։ Չգիտեմ, ես այդ համաձայնագրերից տեղեկ չեմ։ Որոնք աշխատեք այնց հարցեր տալ, որոնք քաղաքական են, որոնց հետ ես կարող եմ առաջություն ունել, կամ որոնք ազգային ժողովին են վերաբերվում։ Ես բաներ կան, որոնք ես օրենսդիր եմ գործադիրին վերաբերող հարցեր եք տալի հաճախ, հա, բայց կուսակցության վարչությունում չի քննարկվում նման հարցեր, կուսակցության վարչությունում քննարկվում է կուսակցական հարցերը։ Եվ պարոն Սիմոնյան, Հայաստանում աննախադեպ մի դեպք է տեղի ունեցել, Հայաստանում տեղակայված 102-րդ ռազմաբազայի ռուսական ոստիկանության, ռազմական ոստիկանության զորքերը ինքնիշխան Հայաստանից քաղաքացու են ձերբակալել եւ տեղափոխել Հայաստան։ Սա դուք ինչպես եք տեղափոխել Ռուսաստան։ Ներողություն, Ռուսաստան, հա։ Դա անթույլատրելի եմ համարում եւ անընդունելի եմ համարում։ Եվ կարծում եմ, մեր արտաքին գործերի նախարարությունը, արտաքին գերատեսչությունը պետք է համապատասխան արձագանք ցուցադրի, որտեղ դա անթույլատրելի է։
Ուզում հասկանամ, ուզում հասկանամ, ուզում հասկանամ։ Այսինքն ուզում հասկանամ, էլի դուք բավարարա որ մի Facebook-յան օկտատեր կամ երկու Facebook-յան օկտատեր մի ապուշություն գրի, դուք գալու եք ազգային ժողովի նախագահին այդ հաբաները հարցերը տակ, հա։ Ուզում հասկանամ, այդ ու այդ ինչի մասին է խոսքը։ Ապուշություն հիմարություն եւ սուտ։ Այսինքն ինչի համար բդիք, ինչի համար է պետք արտահայտ տնտեսությունները։ Աշխատում ենք, ուսակցություն ենք ձևավորում, տեղական ինքնակառավարման մարմիններում, ինչ։ Հարգելի սովորություն, ասինքն վատա որ աշխատում ենք, խեք շատ աշխատում, կարող անդրությունների եք գնում, հա, դրամապատասխան։ Շատ հաճախակի է դեկան։ Տարբեր հարցեր կան, որոնք քննարկում ենք եւ կուսակցաշինական, ուսակցություն ենք ձևավորում։ Ընտրություններից հետո, մի րոպե, ընտրություններից հետո, քաղաքի ընտրություններից հետո մենք նաեւ քննարկել ենք քաղաքի ընտրության հետ արդյունքները, ուսակցություն ենք ձևավորում։ Այսինքն եթե ուսակցություն ես ձևավորում, պետք է գտնես արտահերտ ընտրություններ, ուրեմն հետ հարցնեմ, ինչի համար պետք է գնանք արտահերտ ընտրությունների։ Մենք կարանք մենք իսկ այս ընտրությունը մեր համար ցանկալի չէ, համանդրական մեծամասնություն ունենք, ինչի՞ պետք է գնանք նոր ընտրությունների։ Էլ չեմ ասում, որ կարանք այս պայդրությամբ պատրաստենք տարին մեկ ընտրություններ կրենք, իսկ ընդդիմությունը պատրաստ չի ընդհանրապես ընտրությունների գնա, նույնիսկ քաղաքային ընտրություններին չեն կարող մասնակցել։ Այդ գիտեք ինչ, այդ իրանք ինչ որ օրակարգ են ձևավորում, հետո սկսում են այդ օրակարգի դեմ պայքարել, հետո սկսում են ասել, որ մենք պայքարեցինք ժամարի իշխանությունը, մանկապարտեզ չի։ Ոչ, նման հարց չի քննարկվել, նույնիսկ իրար չենք հարցը, հա։ Լուսինե ջան, հարց չեք քննարկի, ինչ որ մեկ ասում եմ Facebook-ում շա, էսա, հեսա, գրում են իրանք բաները։ Օ, ո՞վ մի անգամ։ Հա ջան, հետո Լուսինե ջան, լավ, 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 հետվելա, լավ, հետվելա, ուզում հասկանամ իմաստը որն է, բացատրեք։ Այսինքն մենք օրենք ունենք, որ ուզում ենք ազգային ժողովում անցկացնենք, չենք կարողանում։ Մենք ինչի նպատակը, մի հատ հնար է։ Ինչի համար։ Ուրեմն ժողովրդավար ընտրված իշխանությունը ոչ մեկ ոչ մի չի կարող պարտադրել։ Կարային Ռոբերտ Քոչարյանին պարտադրեին ռուսները, կարային Սերժ Սարգսյանին պարտադրեին ռուսները, կարային, ասենք, չգիտեմ, ամերիկացիները ինչ որ ձևով գրանտ տալու դիմաց նախկին իշխանություններին պարտադրեին։ Մեզ ոչ մեկ ոչ մի բան չի կարա պարտադրել, որտեղ լծակ մեր վրա չունեն։ Մեզ պետք չի, որ իրանք մեր ընտրությունները ճանաչեն, մեր գլուխը շոյեն, ասեն՝ լավ, դուք լեգիտիմ եք, շնորհավորական ուղերձ ուղարկեն։ Մենք այլևս ժողովրդավար երկիր ենք, իսկ ժողովրդավար երկրին պարտադրելը կարելի է միայն, չգիտեմ, գրավեն կամ հարցակվել, ուրիշ ձևով քաղաքական առումով մեր վրա չեն կարող ազդեցություն ունենալ։ Ուզում եմ այդ իրականությունից դուրս գալ։ Լուսինե ջան, չեմ լսում, գոնե լսելու համար։ Ունի ապական ընտրությունները ձեր ժողովրդավարության կամ թափի ժողովրդի կողմից ընդունված լինելու մակարդակը ցույց տվեցին։ Այսպես ծերի մի կերպ։ Լուսինե ջան, ուզում հասկանամ ձեր թերթի, մի րոպե, ձեր թերթի եւ ձեր անձնական, մի րոպե, վերջ, ինչի՞ ճոր, դուքի մեդ գործ ունեք, ես ձեր թերթի հետ գործ ունեմ, լսեք, ձեր թերթի եւ ձեր իրականությունը, մի րոպե, չեմ թիրախ, դեր կոր լավ բան եմ ասում, մեր ասեր բացատրվելու, Լուսինե ջան, եթե լա թիրախավորում, ուրեմն ձեր սիրելի թերթը, ձեր սիրելի խմբագիրը եւ դուք ապրում եք մի իրականության մեջ, բայց մի բերեք այդ իրականությունը եւ ասեք, որ դա այն իրականությունն է, որը բոլորի համար է։ Դե միշտ էս, լավ, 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 ես ես պատասխան, չէ, դա ձեր մարդիկ չեն գնա, այո, դա խնդիր է, դա խնդիր է, եւ Երևան քաղաքում մենք ստացել ենք նույն ձայները, նույն քանակությամբ ձայները, որքան ստացել ենք 2021 թվականի ընտրություններին, բայց դա էլ գնացեք, ստուգեք հաշվարկները արեք, նոր ձեր հարցը տվեք։ Այո, այդ խնդիրը կա, Երևանը չի մասնակցել ընտրություններին։ Դե համար Երևանում գնացել են մարդիկ, քվեարկել են շատ-շատ անհասկանալի կուսակցությունների օգտին, բայց նաև գնացել քվեարկել են հեղափոխական արժեքներ կրող կուսակցությունների օգտին եւ ձայն են տվել, այսինքն հեղափոխությունը այնուամենայնիվ հաղթել է եւ շարունակելու է իր հաղթարշավը։ Պարոն Սիմոնյան, երբ դուք լսում եք, որ Լավրովը եկել է Երևան, հետո գնացել է Բաքու եւ Ադրբեջանը հարձակվել է Հայաստանի սահմանների վրա, ի՞նչ հետեւություններ է կանոն դրան։ Վատա։ Շատ վատա, ի՞նչ հետեւություններ պետք է անեն, Նարեկ ջան, դուք ի՞նչ հետեւություններ կանեք նման պարագայում։ Արդյոք ռուսական կողմը հրահրել է պատերազմ Հայաստանի դեմ։ Դուք հիմա սպասում եք, որ ազգային ժողովի նախագահը պետք է մեղադրանք հնչեցնի հարևան պետության ուղղությամբ։ Ես չեմ հնչեցնելու նման հայտարարություն։ Ես կարծում եմ, որ իրականությունը, Հայաստանի հանրությունը եւ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը շատ լավ գիտի, եւ այն հուսահատությունը, հուսախապությունը, որը որ տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղում, հիշու՞մ եք,
զետ տարն էին գրում, Պուտինի նկարն էին բացում, գրում էին «Սպասիբա Ռուսիա» եւ այդ օր այդ ամեն ինչը մի օրվա մեջ փոխվեց եւ տեսանք, որ ռուսական խաղապահները անգործությամբ թույլ տվեցին եւ դուրս ուղեկցեցին հայ բնակչությանը Լեռնային Ղարաբաղից։ Մնացած հետևությունները կարծում եմ պետք չի որ կոնկրետ ուղիղ հայտարարություններ արվի կամ ինչ-որ բան։ Պարոն Սիմոնյան, ինչի համար հիշեցին Վարչապետը։ Ո՞վ է հիշեցնում։ Նիկոլ Փաշինյանին, ինչու է դա հիշեցնում։ Հարմար ճիշտ է գտնում, հիշեցնում եմ, որովհետև անընդհատ ես դրա մասին ասացի, անընդհատ հայտարարություն է հնչում, որ իբր ամեն ինչ տեղի է ունեցել, կտակ անպայման կտակ չեմ գնա միջև դուք չտակ հարցը։ Անընդհատ դժվար է լսել, որ ուզում են տպավորություն ստեղծել, որ իբր այս ամենը տեղի է ունեցել, եւ որ ընդամենը մի տարի առաջ Հայաստանը ասել է, որ ճանաչում է իր տարածքային ամբողջականությունը եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Այսինքն գտել են մի կետ, անընդհատ դրա մասին խոսում են, որպեսզի դա իրականություն դառնա, բայց դա իրականություն չի դառնալու, չէ՞։ Մենք ունենք, չէ՞, դաշնակցային պայմանագիր։ Այո, դաշնակցային։ Տեսեք, այս պայդրությամբ այո դաշնակցային պետությունը եւ մենք աշխատում ենք այն ուղղությամբ, որ բերենք այն բանին, որ այդ դաշնակիցը իր պարտավորությունները ինչ որ պայի գոնե սկսի իրականացնել։ Իսկ հա գլխավոր քարտուղարի այցելա, ինչ որ ենք պայմանավորում, արդյոք ենք հասկացել, որ հնարավոր է հապկը դուրս է գալիս Հայաստանից, այս հարցերը արդյոք Բնական է, իրանք չեն ուզենալու դուրս գան եւ իրանք դուրս գալը իրենց քայլերով է ցույց դրվում։ Ես չգիտեմ, ես իրենց չեմ հանդիպել, ես իրեն ճանաչում եմ, բավականին հետաքրքիր եւ փորձառու անձնավորություն է, բայց այցի նպատակը մինչեւ այս պահը չգիտեմ։ Հնարավոր է նաև դիրքորոշում բան փոխվի նաև այս հանդիպումից հետո ՀԱՊԿ-ի մասին։ Մեր մոտ հարգելիս դիրքորոշումը կփոխվի այն ժամանակ, երբ որ ՀԱՊԿ-ը կհայտարարի, որ ադրբեջանական զինուժը գտնվում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում, այսինքն ՀԱՊԿ-ի տարածքում, եւ պահանջում են իրենք բոլոր երկրներով, որ այդ զինուժը դուրս գա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից, միչեվ մոտավորապես նմանատիպ հայտարարություն, քաղաքական գնահատական, քաղաքական ջանք, նորից եմ ասում, պետք չի որ, չգիտեմ, Բելարուս, Ղազախ զինվորները գան ստեղ եւ ուժով դուրս հանեն, միչեվ նման գոնե հայտարարության առումով բան չլինի, ՀԱՊԿ-ը չի աշխատում։ Եթե ՀԱՊԿ-ը իր տարածքը չի պաշտպանում, ուրեմն ՀԱՊԿ-ը չի աշխատում։ Պետք է ֆիքսենք սա։ Այսինքն ի՞նչ անշանակում իրադարձությունները տեղի են ունենում, ադրբեջանական զինուժ գտնում է Հայաստանի ինքնիշխան տարածքում, իրանք այս ասում են, դեռ մենք աշխատում, ինչի վրա եք աշխատում։ Չի լինելու, միչև կոնկրետ գնահատական չլինի, չի լինելու։ Պարոն Սիմոնյան, Երևանը միանալու է Մինսկում կայացած այդ որոշումների փաթեթին, թե ոչ, որովհետև քարտուղարը այդ փաթեթն է իրենց վերել։ Չեմ կարող ասել, չգիտեմ։ Ասեք, այսօրվա քննարկման ընթացքում բարձր դարձավ, որ միջև Արցախի հարմարումը մեծ վարկեր են վերցրել այնտեղ, որից հետո տեղի ունեցել այդ Արցախի հանձնումը։ Դուք կարող եք չնայած գաղտնիքին բանկային ասել, թե որ շրջանակների մասին է գոնե խոսքը, անուններ չեմ տեղեկացված։ Տեղեկացված եմ, բայց չեմ կարող ասել։ Բայց դա ռեկավար շրջանակներ։ Տեղեկացված եմ, չեմ կարող ասել։ Չեմ կարող մտածեմ։ Նստակյաց ասես, այն ինչ ամեն ամիս ես ձեզ բանում եմ, կկազմակերպեմ, խոստանում եմ, կկազմակերպեմ, խոստանում եմ։ Վերջո 44-րդ պատերազմից հետո Երևանը Մոսկվային քանի միլիոն դոլար էր փոխանցել զենքերի համար, դա հրապարակման Երևանը։ Մարդ չգիտեմ, ասում եմ, մենք հարցեր տուր, որ ես իմանամ։